Բարև ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Մեր ձեռքը պահում ենք կարևոր իրադարձությունների զարգերակին Արցախյան վերջին իրադարձությունները geopolitical պրիզմայով կմեկնաբանի քաղաքական մեկնաբան Հակոբ Պատալյանը։ Պարոն Բադալյան, Բա շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ հրավեր. Պարոն Բա Բադալյան, ինչու հրավեր, ադրբեջանը դիմեց էսկալացիայի, հերթական էսկալացիայի։ Այս հարցը թերևս ունի մի քանի պատասխան, այսինքն մոտիվները, որ կարող են ադրբեջանին մղել այդ քայլին, բազմաթիվ են նախ պետք է արձանագրել հերթական անգամ, որ այս գործիկը Ադրբեջանը Կիրառում է որպես իր քաղաքականության մաս շատ երկար տարիներ, թե պատերազմից հետո է դրա շարունակությունը, Կիրառման շարունակությունը, եւ թե գործնականում վերջին տասնամյակում այդ ինտենսիվ կիրառումը ռազմական շանտաժի գործիքի Ադրբեջանի համար դարձել էր սովորական մի բան եւ այստեղ մոտիվները արդեն այս փուլում կարող են բազմաթիվ լինել, պայմանավորված նաեւ այո համաշխարային մակարդակում տեղի ունեցողով իսկ այդ տեղի ունեցողը ինչպես շատ-շատը ասենք վնորոշել 파ստացի համաշխարային պատերազմը աշխարի վերաбаժանման եւ ազդեցության գոտիների այսպես վերագծման համար Այստեղ արդեն մոտիվները ձևավորում են այն աշխարհը, զբաղված է Ուկրաինայով, տեսնեմ ինչ եմ անում այստեղ Արցախում, հա։ Ես չէի ասի այդպես, քանի դեռ աշխարհը զբաղված է Ուկրաինայով, որովհետև աշխարհն էլ միայն այնպես չէ, որ Ուկրաինայով է զբաղված, մենք տեսնում ենք որ տարբեր ռեժիոններում դերակատարները դրսևորում են տարբեր աստիճանի աշխուժություն եւ մեր ռեժիոնում ես աշխուժությունը արդեն մի քանի շափաթ է բական նկատելի է և նաև սրանով է պայմանավորված որ Ադրբեջանը այստեղ կարող է փորձել այդ իրավիճակից օգտվել իր գործիկա գազը կիրառելով այդ թվում նաև ռազմական շանտաժի քաղաքականությունը որովհետև այդ գործիկա գազում հիմնական տարերից մեկն է Ադրբեջանը փորձում է, է իրացնել իր ռազմական առավելությունը օգտվել en հանգամանքից որ Հայաստանը պատերազմից հետո ական այսպես խնդիրներ ունեցող ռազմական արումով հուլացած եւ այլն այսպես սուբյեկտ է եւ կարելի է օգտագործել պահը առավելագույնը կորզելու համար։ Պարոն បដալյան, ինչ է ուզում կորզել Ադրբեջանը կարճաժամկետ եւ հեռանկարում։ Փաստացի մենք տեսանք, որ այս լարվածության այս փուլում ձևակերպումները վերաբերում էին Արցախում հայկական զինուժի ներկայացան բաժարմանը, պահանջներին ներկայացում, լաչինի միջանցքում նոր ճանապարի անցնելու առընչությամբ ինչ-դեռ մենք գիտենք որ նոեմբերի 9-ի հաստատtղտով համանվաց երամ, երամ երամ է երամսիա երամիա ժամկետ, այսինքն 3 տարի է պետք մինչև ճանապարհը կառուցվի եւ այլն եւ այստեղ ան կaskացած է որ ադրբեջանի պահանջը ընդամենը առիթ է ռազմական էսկալացիայի գնալու այդ էսկալացիան այսպես քաղաքական փաթեթավորման ենթարկելու իսկ բում պատճառները թերևս այլտեղ են եւ ես կարծում եմ որ այդ լաչինի միջանցքի թեման մեջտեղ բերելը պայմանավորված է այն ակնկալիքներով կամ այն process-ներով որ ադրբեջանը տեսնում է հաղորդությունների ապաշրջափակման ղործ ընդացում եւ մասնարապես իր այսպես ասած այդ Զանգեզուրյան միջանցքի անկալիքների համատեքստում։ Իսկ այդ գործընթացները իրենց հերթին իմ գնահատման պայմանավորված են ավելի լայն իմաստով իմ Իրանի շուրջ ցավալող զարգացումներով, այսինքն մենք տեսնում ենք, որ Իրանի միջուկային ծրագրի հետագա ցավալման կամ շարունակության կամ ընդհատման վերջնականապես այդ հարցը փակելու եւ արդեն ռազմական կամ ուժային դրամբանությամբ լուծելու այս քննարկումները բավական ակտիվացան վերջին շրջանում, եւ այստեղ Ադրբեջանը դերևս փորձում է իր համար ինչ-որ շահեկան օրակարգեր ձևավորել և այդ օրակարքերով տանել process-ը։ Դուք Իրանը հիշատակեցիք։ Լոնդոնում շիաները գրավեցին Ադրբեջանի դեսպանատունը։ Թեհրանը որևէ ուղերձ է հաղորդում Բաքվին սրանով։ Ա, Ես կասկածում եմ, որովհետև մի քիչ նաև այսպես քնտրելով տեղեկատվություն համացանցում այս դեպքի եւ մասնակիցների վերաբերյալ, ես հարցանագրեցի, որ այդ խմբավորումը նաև խնդիրներ ունի Թեհրանի հետ եւ եթե թյուրքեր այդ տեղեկատվությունը 2018-ին նույնիսկ Թեհրանի դեսպանատոմն են գրողել ասրանք ģēr, այսպես արմատական ģēr արմատական շիա խմբավորում են, որը ընդունելի չէ նույնիսկ Թեհրանի համար։ Չ Չեմ կարծում, թե Թեհրանը այսպես անմիջականորեն կարող էր ողորտել, եթե նույնիսկ այդպիսի բան է տեղի ունեցել, ապա կարող ենք խոսել Թեհրան-բրիտանական ինչ որ գործակցության մասին, որովհետև չեմ կարծում, թե ընդեղ կարող էր այդպիսի բան պատահել առանց բրիտանական հատուկ ծառայությունների աչալրջության, որովհետև հասկանում ենք, որ այդ արմատական խմբավորումները չեն կարող դուրս լինել է ընդեղ իրավապահ համակարգի եւ հատուկ ծառայությունների ուշադրությունից։ Դեթեաբար այստեղ եթե նույնիսկ կա քաղաքական տողատակ, ապա ես կարծում եմ բավական բարդ սխեմաներ են այս ամենի չի տակ։ Իվերչո, եթե անգամ Ադրբեջանի ինչ որ բան են հասկացնում այս ձևով, អបអរ շատ բարթ է ասել թե այդ հասកացնելու տակ ինչ կա, այսինքն ադրբեջանին փորձում են հասកացնել որ խելոք մնա, թե ինչ որ քայլերի մղել, որոնք ինչ որ նպատակների համար անរժեշտ են եւ ադրբեջանը դիտարկվում է որպես գործիկ։ Իսկ այն որ ադրբեջանը ռուսաստանին երկրորդ ճակատը ճակատ բացել է, նա պատի ունեք։ Կարող ենք դիտարկել նաեւ այս հնարավորությունը, այսինքն մենք գիտենք որ ռուսաստանը լայն ապակայունացման առումով Կովկասում շատ զգայուն դիրքում է, հաշվի առնելով այն բարձր խաղアドրույքով ռազմական գործող Եվ այստեղ այո կարող է դա դիտվել նաև որպես նպատակներից մեկը կամ կամ Արցախում լայնամասշտաբ պատերազմը վտանգ է կտեսնում։ Ես չեմ տեսնում այդպիսի վտանգ լայնամասշտաբ պատերազմի, բայց խախտ այդ ուղղությամբ որը քի Ռուսաստանի համար ձևավորող խնդիրներ առաջանան խնդիրներ, ես ոչ միայն չեմ բացառում այն շատ հավանական եմ համարում եւ բացի դրանից նաեւ չդիտարկենք միայն այս հանգամանքը հուլիսի 28-ին Ադրբեջանը եւ Եվրամիությունը ստորագրեցին հուշագիր էներգետիկ կորցակցության վերաբերյալ, ըստ որի պետք է Հնգամյա շամկետում կրկնապատկվի ադրբեջանական գազի մատակարարումը եվրամիություն եւ այստեղ բավական բարդ սխեմա կարող ենք դիտարկել որ եթե նույն ադրբեջանի հետ ռուսաստանը փետրվարի 22-ին ստորագրեց համաձայնագիր որտեղ կա նաեւ հենց էներգետիկ հարցերը համաձայնեցնելու մասին որը ըստի մեկը մյուսին վնասող քայլեր չանի ես ողուսիゃմ եւ շատ փորձագետներ այդ եվրամիություն-ադրբեջան համաձայնագիրը վորը ֆորմալ իմաստով միտված է ռուսական գազին այլ entrankhain աղբյուրներ փնտրելուն այդուանդերս դիտարկում են որ կարող է լինել ստվերային իմաստով երրորդ կողմի մասնակցությամբ համանձայնագիր այն է ադրբեջանը փորձի էստեղ խաղալ եվրամիության եւ ռուսաստանի միջեվ Ռուսական գազը իր տարածքով, այսպես ասած, պայմանական իմաստով Եվրոպա տեղափոխելու, այսինքն ինքը գազ մատակարարը Եվրոպա դրա դիմաց տան Ռուսական գազ։ Այս սխեմաները իհարկե կարող են նաև բավական քաղաքական, այսպես տարաբնույթ արձագանքներ առաջացնել Եվրոպայում խաղացողների մոտ։ Նույն Բրիտանիան, կարծոյայիմ, Եվրոպայի հանդեպ ունի իր պլանները եվրամիության առաջատարները ունեն եվրոպական քաղաքական ապագայի վերաբերյալ իրենց ապատկերացումները, այսինքն խաղը իսկապես շափազանց բարդ է, եւ եթե դիտարկում ենք Արցախում լարվածության հերթական բռնկումը, դրա համարեմ նշում, որ մոտիվները կարող են բազմամիտ լինել։ Վստահ եմ, հետևել եք արևմուտքից ynchող հայտարարություններին, դոկնոշյա ցիկ քաղաքական, այսպես եւ արավտրային շահերը, որոնց դրդմամբ արևմուտքը կարող է աճացել կամ առնվազն չխանգարել Ադրբեջանի։ Պարոն បាតալյան, այդ շահերով է պայմանավորված այն հերթական, կարելի ասել, անկշիռ մտահոգությունները, որ մենք լսում ենք արևմուտքից։ Մտահոգությունները բնականաբար միշտ են պայմանավորված այդ շահերով, եւ այստեղ այդ մտահոգությունների հարցումը նորություն որեւէ չկա, մենք միշտ ենք տեսել այդ համաճապ հեռavorությամբ մտահոգությունները որովհետև շատ հաստանալի է ինչպես կարող են ունենալ աշխատանքային պատկերացումներ Հայաստանի հետ, նույնիսկի պատկերացումներ կան Ադրբեջանի հետ եւ որեւե խոշոր խաղացող չի փորձում այսպես հակադրվել նաեւ Ադրբեջանի, եւ այդ ընդհանուր հայտարարությունները բնականաբար բխում են նաեւ ես, ես մտահոգությունից, բայց կա նաեւ հետեւյալ ներփերանգը, կարծում եմ, Արցախյան 44 օրյա պատերազմից հետո ստանձնելով այդ խաղապահ մանդատը Ռուսաստանը նաև բական մեծ պատասխանատվության բեռ ստանձնեց իր վրա։ Եվ հիմա այս այս առումով կարծում եմ որևէ խոշոր խաղացող, այսպես ան միջականորեն շաղագրգված չէ այդ բեռը թեթևացնել այդ թվում նաև այսպիսի իրավիճակներում հասցեական դիրքորոշումներով պատասխանատվության առաջ դնելով Ադրբեջանին եթե որևէ մեկը մտածի անգամ ռուսաստանի այդ բեռը թեթևացնելու մասին, ապա նիմիայն քաղաքական գնով, որ կդրվի ռուսաստանի առաջ, այստեղ արդեն իհարկե հարցնային է արդյոք ռուսաստանը ունի այդ օկնության կարիքը թե կդիտարկի այդ բերը շարունակել գրել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ այսպես հայացակարքային գործակցությամբ որը որպես քաղաքական ռազմավարություն դիտարկում են ամենևին ոչ նոր մենք այդ ռազմավարության ակտիվ դրսեւորման ականատես ենք սկսած նվազագույնը 2012-13 թվականից վերադառնանք Արցախ Ագրասյան կրկին տեղի ունեցավ խաղ, խաղապահների պատասխանատվության գոտում, ինչու խաղապահների ներկայությունը միայն մասսամբ է ճկանդում Բաքվին։ Կարծում եմ, որովհետեւ Բաքուն շատ լավ հաս, հասկանում է, որ Ռուսաստանը ընդհանուր armamp ունենալով կայունության շահագրգռություն, այդուհանդերձ չի գնա իր հետ Բախման, այսպես փոքր մասշտաբի հարցերում այդ փոքր մասշտաբի հարցերը մեզ համար լինելով չափազանց զգայուն եւ կենսական խոշոր խաղացողների այդունայով Ռուսաստանի համար ճուն են այդ նշանակությունը եւ հետեւաբար այս այս ամեն ինչը Բաքուն հաշվարկելով փորձում է ահա այդ դաշտում խաղալ ապակերացնելով որ ունի որոշակի հնարավորություններ եւ այս համատեքստում ես շատ անգամներ ինքս կարծիք եմ ունենել որ ակնկալել թե խաղաղապահները ապահովելու են, ասเปս բյուրեղիա կայունություն, սա կլինի մոլորություն։ Հետևաբար հայկական կողմի համար ղերխնդիր է եղել 44 օրյա պատերազմից հետո եւ շարունակում է լինել Արցախում հնարավորինս կենսունակ պաշտպանական համակարգ ունենալը եւ պահպանելը։ Եվ պատահական չէ, որ Ադրբեջանը հենց այստեղ է նայ վtirախավորվում, այսինքն Բաքուն փորձում է զրկել մեզ այդ հնարավորությունից, որտեղ սա բացելու է արդեն այդ ռուսաստանի եւ արևմուտքի միջև մանեւրելու ավելի մեծ դաշտ իр համար։ Հետեւաբար ինձ խնդիրը շարունակում է սա մնալ, որովհետեւ էլ ლოկալ մակարդակում սադրանքների հակազդելու եւ դրանց վրա արդեն քաղաքական առեվտուր անելու բաքվի քաղաքականությանը մենք պետք է հակազդենք կամ կարող ենք հակազդել առավելապես այդ կեր։ Իսկ իրավական տեսակետից այն փաստը, որ ադրբեջանը առայժմ չի ճորագրել խաղապաների մանդատի ներքո, Հայաստանի եւ Ռուսաստանի ստորագրությունը բավարար չէ որ խաղապանները իրականացներն իրենց վստահված մանդատը իրենց առաքելությունը։ Այսինքն, ես կարծում եմ, այստեղ ստորագրությունը յենթակա է քաղաքական կամքին, այսինքն, եթե կա քաղաքական որոշում եւ կամք ինչ որ մասշտաբով իրացնել այդ առակելությունը, ապա ստորագրությունները կամ դրանց բացակայությունը մեծ հաշվով ծերվում եւ ընתարկեցվում են այդ kampf-ին։ Դա հավար էլ այդ գլխավոր հարցը դա է՝ Ռուսաստանը ի՞նչ մասշտաբով է պատրաստ իրացնել այդ խաղապար առակելությունը, հենց այդ բացհարցակցության աստիճանով, որ թույլ չտրվի որևէ սադրանք։ Ես կարծում եմ այսօր Ռուսաստանը ունի այդ հնարավորությունը։ Եվ խնդիրը հետևյալն է, թե մենք ինչպե՞ս կարող ենք համալրել Արցախի անվտանգության համակարգը միջազգային այլ լրացուցիչ մեխանիզմերով։ Կգրկնեմ batim այդ ներքին պաշտպանական մեեր կարողությունից, որտեղ սա թերևս կննարկելի չէ։ Արան այդ մտամեդ գործիչները առաջարկում են ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմել։ Պետք է դիմել։ Այս կարծով մենք դիմելը ինքնին դա տեխնիկական խնդիր է, այստեղ հարցնային է թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամները օրինակ ինչ-որ տրամադրվածություն ունեն։ Այդ համատեքստում Երևանը բարձրացանեց իր պատրաստակամության մասին դիմել Քայլերի, որոնք միտված են միջազգային համալերման, այսպես ասած, խոսքի ոչ թե կոնտինգենտի մասին է, ես կարծում եմ իրատեսական չէ խոսել կոնտինգենտի փոփոխության մասին, այլ միջազգային հավելյալ մեխանիզմներ, որոնք կապաբեն Արցախի անվտանգության եւ նաեւ ըստ այի դեմ ռուսաստանի խաղապարակելության ավելի արդյունավետություն։ Հիմա տեսնենք արդյոք կլինեն արձագանքներ Երևանի այդ նախաձեռնության կամ պատրաստակամության մասին հայտարարությունը միջազգային ինչ դերակատարներ ինչպիսի դիրքորոշում կհայտնեն, իրենք պատրաստ են կոնկրետ քայլեր անել, թե ինչպես նշեցի, իրենք ավելի շահագրգռված են, որ ծանրությունը մնա առավելապես ռուսաստանի վրա, կամ է ծանրությունը կփորձեն թեթևացնել, եթե ռուսաստանը պատրաստ է դրա դիմաց ինչ որ քաղաքական համաձայնությունների գնալ։ Այսինքան իսկապես գործ ունենք շատ բարդ process-ի հետ, հիմա Երևանը կարևոր մի նվազագույն քայլ է արել։ Ես կարծում եմ այդ Քայլի հիմքում նաև կա հետեւյալ մտայնությունը, որ գուցե արժե փորձել Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև ինչ որ ենթանոր հետաքրքրություն ձևավորել, նվազագույնը այս հարցում եւ փորձել շոշափել այդ կերպ իրավիճակը փոխելու եւ անվտանգային աստիճանը բարձրացնելու հնարավորություն։ Ամեն դեպքում Սամի բանը, որ մենք պետք է փորձենք, եթե այդպիսի հաջողություն չունենանք واتը իհարկե, բայց մենք մեծ հաշվով ոչինչ չենք կորցնում, կգտնեմ մենք պետք է անշուշտ անbekaneli შეཐადრულ მონანენք մեր պաշտպանական կարողության վրա, տվյալ դեպքում Արցախում նաև պաշտպանական բանակի, բայց իհարկե փորձենք այդ միջազգային հնարավորությունները եւս օգտագործել, գտնել համադրելի տարբերակներ, հետաքկություն առաջացնել արդյոք կարող ենք այդ խոսակցության վերել արևմուտքին եւ ռուսաստանին գնོས་ես հարցում։ Բնական է ռուսաստանը դրան կգա, եթե արևմուտքը կասկածի տակ չի դնի իր մանդատի արկայությունը ես դրա համար եմ նշում որ առանց այդ հիմքի թերևս իրատեսական չէ որ կարող է ինչ-որ բան ծավալվել մնաց՝ յուս տարբերակը մնում է այն, երբ որ Ռուսաստանը պարզապես ստիպված լինի ինքը հեռանալ։ Դրա այսօրվա դրա նախադրյալ չեմ տեսնում կամ հեռան կար չեմ տեսնում, ինչ կլինի վաղը, սա իհարկե այսօրվա աշխարհում շատ բարդ է ասել։ Պարոն Բադալյան, իշխանությունը գնում է իբրև հակամարտության կողմ Արցախի հակամարտությունից Հայաստանը դուրսբերելու ճանապարով։ Համարենից հետո այդպեսի տպավորություն է թողնում անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը այն մասին, որ Արցախը պետք է զատել հայադրբեջ նու հետեւ 3 Վարչապետ Փաշինյանի արած հայտարարությունը այն մասին, որ հայաստանյան զինուշ այլևս չկա Արցախում, այն ինչպես է կգնահատում շախմատային այս կոմբինացիան։ Սա կոկնի Արցախին վերածելու սուբյեկտի Լեռնային Ղարաբաղի հակամարտության պրոցեսում, թենթակառակ Արցախը կմնա անպաշտպան։ Այս կարծում արցախի ապաշտպանությունը իհարկե դրանով չէ պայմանավորված, թե մենք որպես Հայաստան ինչ-որպիսի հայտարարություններ կանենք, եթե մենք այսօր օրինակ հայտարարենք, որ ոչ մի կերպ արցախի հարցում այսպես ոչ մի այլ փոփոխության չենք գնահ քանային դիրքորոշումները, որ եղել են եւ այլն, այստեղ չեմ կարծում, որ արցախի անվտանգության հարցում էական բան փոխվի, որտեւ ընդ էլ գլխավոր դերակատարը այսօր Ռուսաստանն է, սա պետք է ընդունենք որպես փաստ, որտեւ լայն իմաստով զսպող գործոնը Ռուսաստանն է։ Եթե իհարկե անդիլը ոչ այնքան հայտարարություններով, այսպես առաջնորդելն է, հասարակական ականջահաճո այսպես բաներ ասելը, այլ նպաստել նախ Արցախում կյանքի հայկականության ոչ միայն պահպանման, խորացման Արցախում բնակչության թվի պահպանման եւ ավելացմանը սոցիալ տնտեսական սոցիալ հոգեբանական վերականգնմանը եւ իհարկե առավելագույնը անել Արցախի պաշտպանական կարողությունների ուղղությամբ։ Սրանք բարդ խնդիրներ են իհարկե, բայց ես դեռ ես կարծում եմ, որ գործնական աշխատանքը գուցե երբեմն լրություն է պահանջում ավելի, քան խոսակցությունները, որոնք կարող են հավելյալ խնդիրներ առաջացնել եւ ոչ թե օգնել խնդիրները լուծելու։ Աստիդեմս այս է իմ անելիքը իմ գնահատմամբ գործնական իմաստով Հայաստանյան ոժի այնտեղ չլինելու մասին հայտարարությունը ես կարծում եմ միտված էր ադրբեջանին այսպես փաստարկից զրկելու որ եթե Բաքուն խոսում է որ այնտեղ համраգրել են հայստանյան ուժերի դուրսբերում եւ այլն բայց չկա այդպիսի գործընթաց սա միտված քայլ է որ քսի ադրբեջանի այդ փաստարկը մերժվի այսինքն մենք հայտարարում ենք որ հայաստան այնտեղ չունի ռազմական որևէ ուժ դուրս է բերվել հայաստանյան ստորաբաժանումները դուրս են բերվել իսկ արցախի պաշտպանական կարողությունները դրանք անհրաժեշտություն են կենսական անհրաժեշտություն եւ այդ անհրաժեշտությունը փաստացի ադրբեջանը ինքն իր գործողություններով է արցանացրում ասկան ադրբեջանական ագրեսիայի դրսևորումները վկայում են որ արցախը առանց ինքնապաշտպանական կարողության պարզապես ենթակա է նա չգիտեմ չեմ ուզում այդ բառը օգտագործել բայց էթնիկ մնա ջնջման կամ տեղահանման։ Եվ եթե օրվա Ադրբեջանը ինքը իր քայլերով է ցույց տալիս, որ ադրսախը չի կարող ճունենալ պաշտպանական ինքնապաշտպանական ուժ։ Ինչ վերաբերում է տարանջատելուն հայ-ադրբեջանական պրոցեսից Արցախի հարցը եւ հայ-ադրբեջանական բանակցությունը դիտարկել դրանից անջատ ես կարծում եմ սա եւս միտված է հետեւյալին. Ադրբեջանի ձրկել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունը արցախյան հարցով պայմանավորելուց որոշակի իմաստով ցուլացնել այդ իր ռազմական առավելությունը դիվանագիտականի վերածելու հնարավորությունը եւ այդ կերպ նաեւ ցույց տալ, որբսի Հայաստանի վրա ճնշում գործադրուի նաեւ Հայաստան-Ադրբեջան դիրույթը Եվ սա հիմա կհաջողվի թե չի հաջողվի, սա բական բարդ է ասել, բայց ուղղվածությունը միտումների, ես տեսնում եմ ես եստեղ այդ հայտարարությունների եւ մտածումների։ Պարոն Բադալյան Պեսկովը ասաց խաղապահների իրավասությունների հարցերը կհստակեցնենք։ Լավրովն ասում է կոնկրետ առաջարկ Երևանից չիլ ելղել։ Ինչպե՞ս կմեկնաբանենք Մոսկվայից հնչող այս հակասական արձագանքները։ Ահա, այստեղ գուցե մենք ինչ որ իմաստով горծ ունենք նայ վ Ռուսաստանում ներ գերատեսչական opatկերացումների տարբերության, այսինքան կա ընդհանուր ռազմավարություն բնականաբար, բայց կրեմլում ինչ որ մի թիմի կերպե պատկերացնում այդ ռազմավարության սպասարկումը արտգործնախարչությունում այլ կերպ են պատկերացնում սա, սա ես կարծում եմ բնորոշ երևույթ է ընդհանրապես բոլոր հաշոր երկրներին եւ ուժային կենտրոններին եւ այդ Երևույթը գործնականում ուժեղացնում են նրանց դարձնում ավելի ճቁն կանտրուլացնում կերկնեմ խոսքը որ թե ընդհանուր այսպես տարբերության մասին է, ռազմավարության իմաստով այլ տակտիկական մոտեցումների եւ Լավրովի տեսակետի այսպես տոնայնության տարբերությունը կարող է պայմանավորված լինել դրանով եւ βέρչոջ մոռանանք որ այդ անմիջական դիվանագիտական աշխատանքում Լավրովն է եւ ինքն է պատկերացնում թե ընդեղ ինչ-ինչ ինքն է նպատակարմի նպատակարմար դիտարկում Բացի դրանից Լավրովը ես խոսքում մի տեսակ էսպես բաներ նշмарվում, որ կարող է նաև առաջարկ անել Ադրբեջանը երկու կողմեր ունեն հնարավորություն եւ մենք կգնահատենք, թե որ որ կողմը մեզ համար ավելի շահեկան առաջարկ կանի եւ ըստ այդմ կորոշենք մեր անելիքները։ Եվ մեկ այլ հանգամանք էլ, որ Լավրովը ցույց է դիտարկում է այսպես տողատակում այն, որ տեսնենք, թե Երևանի առաջարկին ինչպես կարձագանքեն Արևմուտքից։ Արդյոք կլինի այդ պատրաստակամությունը աշխատել Ռուսաստանի հետ, ընդունել Ռուսաստանի մանդատի արկայությունը եւ քննարկել, թե այդտեղ ուրիշինչ դերակատարում կարող են ունենալ մյուս երկրները կամ միավորները, տվյալ դեպքում գուցե խոսքը վերաբերում է արդեն Միսկի խմբի համանախագահ երկրների նախ եւ առաջ։ Եվ այդ տեսանկյունից մի հանգամանքի թերեւս արժե ուշադրություն դարձնել, այն որ մենք համարում ենք, որ ՀՀԿ-ն իմսկի խո բարդ են պատմության աղաննոցում է։ Այս էլպես չեմ համարում իհարկե, եւ եստեղ է, որ այդ հանգամանքին ցանկանայի ուշադրություն դարձնել, որ Ֆրանսիայի նախագահը արձագանքելով ստեղծված իրավիճակին, նշելով, որ խոսել է թե Երևանի թե Բաքվի հետ, անդգծում ալ որ կարևոր է նոեմբերի 9-ի երակողմ պայմանավորվածությունների կատարումը այսինքն սա որոշակի իմաստով անուղղակիորեն նաև ռուսաստանի դերի ընդգծում է եթե խոսվում են նոեմբերի 9-ի մասին եւ սա բականին տարբերվում է մնացալ արձագանքներից որ հնչեցին այս լարվածության կապակցությամբ ես չեմ նկատել որ այլ արձագանքներ պարունակում էին այսպիսի շեշտադրում եւ նոեմբերի 9-ի փաստաթղթի եւ դրա պայմանավորվածությունների կատարման ընդգծում эс հանգամանքները վկայում են եւս մեկ անգամ, որ իրականում քաղաքական բաղկացած բազմաշերտ process-ներ են եւ դրանք տալիս են հնարավորություն դիվանագիտական աներ, աշխատանքի, այո, եւ մեզ համար կենսական հարցերում այդ խոշոր խաղացողների թեկուզ ընդհանուր շահեր ձևավորելու գործնականում ենք այլ տարբերակ ճանաչել։ Այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ի հավերի համար։ Արցախյան վերջին իրադարձությունները geopolitical շահերի բախման տեսակետից micronaut-նեց քաղաքական micronaut Հակոբ Պատալյանը կհանդիպենք